Աֆրիկյան էկզոտիկայից մինչ բրիտանական դասականի, իտալական ջերմությունից մինչ ճապոնական նրբաճաշակություն, լատինական դինամիկայից մինչ ֆրանսիական արդիականություն, ալպիական պարզություն, իսկ այս տարի 2012 սկանդինավյան հավաքածու, հանգստություն, մաքրություն և միաժամանակ գույների նուրբ համադրություն։ Համեցեք Կերամամարացի ծանոթանալու հերթական նորույթին։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Դավիթ կուշանան կարագացրա։ Հանգիստերը չեն կուշանա, ժամանակ կա։ Ես մերոնք ինչի են ես կրնանգել։ Մարասա, ալո, Մարաջան։ Ալո, մա, բարև։ Բարես, Մարա։ Մարան, հա։ Մամ, ինչ աղել ես արդեն կարոտի չեք դիմանում։ Մենք էլ արդեն գնում ենք օդանավակայան։ Մարաջան, այդ սրիկայի հետ գործ չունես, ոչ մի տեղ չգնաս։ Մամ, ես ինչ ես խոսում, Դավիթի մասին ես ասում։ Հա, Մարաջան, հենց այդ սրիկայի հետ եմ։ Մարաջան, Դավիթը կին երեխա ունի, ու ես այդ կնոջը տեսել եմ, նա երեխայի հետ եկել էր ռեստորան ձեզանից հետո։ Ինչ ես մի անգամից ամեն ինչ ասում երեխան։ Մարա ջան։ Ահա, Մարա ջան։ Բաբ։ Հա, բալես, լսի, հիմա դուք որտեղ եք։ Բաբ, այդ ճիշտ է ինչ որ մաման նոր ինձ ասեց։ Դու էլ ես տեսել այդ կնոջն ու երեխուն։ Հա, Մարա ջան։ Ցավոք սրտի մաման ճիշտ է ասում։ Ալո, Մարա, տեսար ինչ արեցին, ինչ ես ամեն ինչ ասում մի անգամից։ Բա ինչ անեի, Հակոբ ասեց գնում ենք օդանավակայան։ Բա հիմա ինչ ա լինելու։ Շատ գիտեմ այ մամ ինչ ա լինելու։ Ուրա համար տեսա։ Չի վերցնում։ Բայց Կարենը գնացել է օդանավակայան Մարայի հետևից։ Զանգ եմ ասեմ թող հետ գա։ Հա, զանգի հասա, հեսա որ որա Մարաս կգա։ Լավ։ Մարա։ Այդ մենք չէինք պայմանավորվել, որ հեռախոսները պետք է անջատացվնա։ Ինչ ես միացրել։ Ես ինչ ա եղել, ինչ ես լացնում։ Խաբել ես ինձ, հա։ Չհասկացա։ Այդ ես չեմ հասկանում, թե ոնց կարող է իր կին ու երեխա ունենալով ամուսնանալ ինձ հետ։ Ով ա քեզ դες բան ասել։ Կինը տա երեք եկել, երբ որ մենք արդեն գնացած ենք եղել։ Ոնց կարող է։ Մարա, հանգստացի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Այդ բացատրությունները տպայի կնոջդ ու երեխուդ համար։ Մարա, ինչ ես անում։ Մարա, ուժ։
Մարա։ Վայ Սոֆա։ Ոնց ես։ Ես դեռ 3 էի ուզում գալ, բայց չթողեցին, ասեցին քնած ես։ Ես էլ էի ուզում գալ, բայց դե։ Նարե, ես արդեն իմացել եմ, որ Մարկը գիտի։ Խոսել ես հետը։ Չէ, դեռ չի եկել։ Մեզ երկուսիս էլ այսօր դուրս են գրում։ Դե Դու արդեն լավ ես, ինձ էլ առանձնապես բան չէր եղել, ուղղակի մի քիչ ուզվեցի, որ տեսա Մարկին ու Նեսանվելնային ու քրոջս էլ հետ կապված։ Քրոջդ հետ ինչ ա եղել։ Արի հիմա չխոսենք, լավ դրա մասին։ Բարի օր։ Բարև ձեզ։ Հա, ո՞նց եք։ Դե որ այսօր դուրս ենք գրվում, ուրեմն լավ ենք։ Ինա ջան, ամիս ու կես գոնե պիտի ձգենք։ Ինա Սամվելովնա, ինձնից ինչ կախված է, ես ամեն ինչ կանեմ։ Ես ձեզ արդեն ասել եմ, չէ՞, համար 1 դեղատոմսը դա լավ տրամադրությունն է։ Մնացածը թողեք ինձ ու ամեն ինչ շատ լավ կլինի։ Ալո, Մարա ջան, աղջիկս ուր ես։ Մարա։ Մամ, տաքսում եմ գալիս եմ։ Ահա, աղջիկս, արի ցավը տանեմ, արի դու։
Չեմ հասկանում Հայկ, ինչի չէիր ասել, որ Սոֆան Հայաստան ա եկել։ Եկեղեցուց դուրս եկանք Սոֆան զանգեց։ Էլ որպես ինչ ասեի։ Ես շատ կմտածեի, կգա ռեստորան, մեզ կգտնի բերնել երեխու հետ։ Երեխուն ինչի է այս ամենի մեջ խառնում։ Լավ էլի Հայկ, պիտի ասած լինեիր։ Այ ախպեր, մի հատ էլ դու ես դժգոհում, այդ ամբողջ ուդարի տակ ես ընկա։ Ամել հեռախոսը տանջատել էիր։ Լավ, կներես։ Ուղղակի ներվերս ահավոր վիճակի մեջ ա հիմա։ Բայ մա ինչ ես անելու։ Չգիտեմ։ Հիմա գնում եմ Մարայի հետևից։ Իմիջիալոց ասեմ, որ Սոֆան քո տանն է։ Իմ տուն ինչի ես տարել, Հայկ։ Գիտեր, որ բանալուտ կրկնօրինակը միշտ մոտս ա լինի։ Երեխու հետ ասես փողոցում կմնանք, եթե Դավիթ է դու ինչ տանես։ Երեխու հետ ինչ պիտի անենք։ Լավ է։ Սպասի տենամը ինչ եմ անում, ես քեզ կզանգեմ։ Հա, Զինա։ Չկա զկեսում, չկա, սիրտս պայթում ա։ Նարեն 2 ամսական հղի է։ Ես իմ ուղեղից հանել էի հետ կասկածները։ Դրա համար էլ գնացել էի Նարեի հետևից։ Հա, եթե անգամ Նարան ինձ խաբել էր, ինչ-որ զանգի հետ կապված։ Ես հոգուս խորքում վստահ էի, որ դրանից ավել ոչ մի բան չէր եղել։ Բայց ինչի է Նարեն նորից ինձ խաբել։ Ինչի է գաղտնի պահել, որ հղի է, հա։ Ինչից էր վախենում։ Ես գնացել էի իր հետևից, իսկ այդ նշանակում էր, որ ես իրան վստահում էի։ Ինչի մի անգամից չասեց, եթե թաքցնելու ոչինչ չուներ։ Ես ինչ ես անում, Նարեն, ինչ ես անում։ Տեսնես ինան ոնց եղավ։ Ալո։ Բարի լույս։ Բարի։ Էս ուր ես կորել այ Մարկ։ Այդ որ հեռախոսը տանջատել ես, ոնց քեզ զանգեք շնորհավորենք։ Ինչի համար շնորհավորեք։ Ոնց թե ինչի համար։ Այդ կրկնակի պապա ես դարձել, մի հատ էլ հարցնում ես ինչի համար։ Ով է ասել։ Ինչ կարևոր ով ասել Մարկ։ Փոխանակ տեղը տասես գանք մի հատ մի բաժակ խմենք։ Հասկացանք, երեխեքի ծնվելուն դեռ շատ կա, բայց դե իմ ուրախությանը չափ ու սահման չկա, չեմ կարա սպասեմ։ Տեղը տասա գալիս է։ Չգիտեմ, Արամ։ Ոնց չգիտեմ։ Տեղը տասա գալիս եմ հետևից։ Այդ մաման ա քեզ զանգել ասել, որ ինձ գտնես Արամ, հա։ Էլի սկսեցիր Մարկ։ Արամ, ես մամային կզանգեմ, հետևիցս գալ էլ պետք չի։ Ես օֆիս կգամ։ Լավ, սպասում։ Գրողի ծոցը։ Նորա, ինչի չես ուզում ինձ լսես։
Մարկ, լավա զանգեցիր։ Մամ, Արամին ինչ ես ասել Նարեի հղիության մասին, հա? Մենակ չասես, որ դու չես ասել, մամ։ Հա, բայց ինչու՞ն է խնդիրը։ Մարկ, մենք բոլորս ինչքան երկար ենք այս երեխային սպասել։ Արամն էլ աղբեր է տա։ Բայց այ քո պահվածքը ինձ շատ զարմացրեց։ Էդ ու թողեցիդ գնացիր։ Ինա ոնց է։ Ինայի հետ ամեն ինչ նորմալ է։ Գուցե կնոջիցդ հարցնես, թե ինքը ո՞ն։ Լավ, Մարկ։ Դու ինձ լսի։ Նարեն քեզ ուզում էր ասել, ուղղակի վախենում էր։ Հետաքրքիր է, ինչի՞ց է վախեցել։ Դու հələ հարցնում ես, քո էս պահվածքից։ Լավ, Մարկ, ես հիմա հիվանդանոց եմ գնում, Նարեին ու Ինային դուրս եմ գրում։ Որոշը գալու ես, թե չէ։ Տիկին նոնա։ Հա, Արամ։ Ես խոսեցի Մարկի հետ։ Ես էլ հենց նոր խոսացի։ Արամ, ինչի ես ասել, որ Նարեն հղի եղա։ Տիկին նոնա, ճիշտ է, մենք այդ մասին չենք խոսում, բայց ես շատ լավ հասկանում եմ, թե ինչ իրավիճակը։ Ինչ քայլել որ անում եմ, հենց այնպես չեմ անում։ Ուզում եմ օգնել Մարկին ու Նարեին։ Իրանք էլ երկուսն էլ իմ համար թանկ մարդիկ են։ Մարկ ասեց, որ օֆիս է գալու, ես կփորձեմ նորից խոսել հետ։ Լավ ջան։ Կաշխատեմ ինձանից կախված ամեն ինչ անեմ, որ այդ խնդիրները շուտ հարթվեն։ Լավ, եղավ Արամ ջան։ Marajan. Vay koranam yes Marajan. Esi çıkam balis. Esi cibiti setsin bir savat tane mama. Mom savat tane balis. Ari kınakners balis. Էքսիկան արժանի չի ես արցունքների, լսում ես։ Դու ո՞նց ես համարձակում ես գալիս հետո ես տուն ո՞տ դնես։ Սիմո գնաս տեղից, լսում ես։ Դավիթ դու ո՞նց կարող էիր, հա։ Ո՞նց կարող էիր։ Ամոթ, հազար ամոթ քեզ։ Սպասի մամ։ Լսի։ Գացա։ Ես գիտեմ որ մեղավոր եմ։ Բայց Ինչ։ Դու քեզ ում տեղն ես դրել, ասա, ում տեղն ես դրել։ Հակոբ ջան, քեզ ջղայնանալ չի կարելի, բալես։ Բա ինչ անեմ, մամ, ինչ անեմ։ Մարը։ Լսի։ Քեզ ով է այդքան իրավունք տվել։ Ով ասել որ կարաս։ թողեք խոսամ։ Հետո ինչ ուզում եք ասել։ Բայց դու խոսալու տեղ ես թողել։ Ես ամուսնացած չեմ։ Այս մարդու անամոթությանը չափ ու սահման չունի, լսի։ Պապ, երևի ուզում էր ասել, որ զաքսավորված չի։ Զաքսավորված չեմ էլ եղել։ Ու այդ երևույթը, որ ներկայացել է որպես իմ կին Սոֆան, ես իր այդ կապ չունեմ։ Կարող ասես, որ երեխա էլ չունես։ Մենակ չասես, որ երեխու հետ էլ կապ չունես։ Հայկը, ընկերդ, ասեց, որ այդ երեխեն քո աղջիկն է։ Չէ։ Սյուզին իմ աղջիկը չի, իմ եղբոր աղջիկն է։ Իսկ Հայկը տենց ասել, որովհետև երեխեն գիտի ես եմ իր հայրը։ Լսի, ում ես հիմարի տեղ դնում, ես ինչ հեքիաթներ ես պատմում։ Դու գոնե հասկանում ես ինչ ես խոսում։ Ինչ է նշանակում, որ երեխան գիտի, որ դու իր հայրն ես, բայց մոր հետ ոչ մի կապ չունես։ Հիմա բացատրեմ։ Սյուզին իմ եղբոր
Աղջիկն է։ Եղբայրս ու իր կինը ավտովթարից մահացել են։ Այդ ժամանակ Սյուզին նոր էր ծնվել։ Սոֆան Սյուզիի մորաքույրն է։ Մենք միասին ենք մեծացրել այդ երեխուն։ Հա, չեմ ժխտում, Սոֆան ամեն ինչ արել է, որ մենք միասին լինենք։ Իր մոտ այդ ամենը հիվանդագին բնույթ էր կրում։ Անգամ համոզեց երեխուն, որ ես եմ իր հայրը, ինքն էլ մայրը։ Բայց ես իր այդ կապ չունեմ։ Ոնց։ Հիմա դու ուզում ես ասես, որ դու ամուսնացած չես ու ոչ մի երեխա էլ չունես։ Այո, տիկին Զինայդա։ Չեմ հավատում։ Ես քեզ չեմ հավատում։ Իսկ ինչի ես հիմա այդ մասին մեզ ասում, հա? Ինչի։ Այսկապես։ Դե դու թաքցնելու բան չունեիր մեզնից։ Ինչի նախորդ չէիր ասում ես ամենի մասին, հա? Սոֆան անկառավարելի է։ Դրանում կարծում ինքներդ համոզվեցիք։ Եթե ինքը իմանար, որ ես ամուսնանալու եմ, ամեն ինչ կաներ, որ չստացվեր։ Կարծում եմ տեսակ որ արեց։ Սյուզին կապված է Սոֆայի հետ։ Ես էլ իմ հերթին ստիպված եմ շատ բաներ հանդուրժելու հանուն երեխուն։ Բայց դա ինչ կապ ունի։ Կարող էիր չէ նախորդ ասել։ Կարող էիր չէ։ Արա։ Նորից եմ ասում։ Եթե ես քեզ նախորդ այս ամենի մասին ասեի, դու պետքա հաստատ ինձ շահավատեիր։ Ուզենալու էիր փորփրեիր, իմանայիր Սոֆանով, Սյուզինով, հետները խոսայիր։ Տեսար ինչ եղավ։ Չէ, Դավիթ, ես քեզ չեմ հավատում։ Ամեն դեպքում դու ինձ խաբել ես ու ես չպիտի անցնեի սրա միջով։ Գնա ստեղից, չեմ ուզում քեզ տեսնել։ Մարա։ Ես հենց սրանից էի վախենում, ու դրա համար էլ չէի ուզում ասեի։ Ես չգիտեմ քո ասածներից որն է ճիշտ, որը սուտ, բայց լավ իմացի։ Շատ սխալ ես վարվել Մարայի հանդեպ ու մեր հանդեպ։ Ես չէի ուզում Մարային կորցնել։ Ամեն դեպքում իմացեք, որ ես հաստատ իրեն չեմ խաբել։ Հակոբ ջան, բայց կարևորը նա է, որ Դավիթը ամուսնացած չի։ Մենք հələ կպարզենք, թե Դավիթը ինչ կապ ունի այդ կնոջ ու երեխու հետ։ Ես գնամ Մարայիս մոտ։ Բարև մամ ջան։ Բարև Նադե ջան։ Ո՞նց ես։ Լավ։ Ես էլ եկել եմ ձեր հետևից։ Իննան վերջի կաթիլային է ընդունում, բայց երևի արդեն վերջացրել է։ Դե ուրեմն դու պատրաստվի, ես գնամ տեսնեմ Ինան կաթիլային ընդունես, թե չէ, լավ։ Մամ։ Մարկի հետ խոսեցիր։ Կարելի ասել, ոչ չէ։ Ինչի՞ չէր ուզում քեզ լսել։ Նադե ջան, ճիշտ ասած Մարկը տանը չի մնացել։ Դե իրան էլ կարելի է հասկանալ։ Բայց դու չմտածես, մենք միասին ենք, ես քո կողքին եմ։ Չգիտեմ, ինչքանով էր իր ասածը ճիշտ, ինչքանով էր սուտ։ Էդ էր իր պատմությունը։ Ինչ էլ անմեղ բացատրություն է գտել։ Ախ, ոնց ես դե չէի։ Ոչինչ, ես կգնամ հետը կխոսեմ։ Չէ, Կարեն ջան, պետք չի խոսել։ Առանց հետ էլ դրությունը շատ է լարված։ Բայց Հակոբ, եկեք չմոռանանք, որ Դավիթը արդեն Մարայի ամուսինն է։ Իրանք եկեղեցով, կարգով, կանոնով ամուսնացել են։ Ես ոնց որ արդեն ներել ես, հա, Փեսայիդ։ Բայց Կարեն ջան, փաստը նա է,
որ Դավիթը ամուսնացած չի ու ոչ մի երեխա էլ չունի։ Իսկ այդ կնոջը պարզից էլ պարզա, Դավիթի փողերն են հարկավոր, ու ինքը ամեն ինչի էլ ընդունակ է։ Լսի, չգիտեմ, կարող է քո ասածները ճիշտ են, բայց Դավիթը սխալ է արել, որ մեզ այդ ամեն ինչի մասին տեղյակ չի պահել։ Մարասենյակում, հա։ Հա, տղա ջան, պարկած է։ Կարեն ջան, դու կարող ես այսօր չգնաս։ Չգիտեմ, պապ, չգիտեմ, այս վիճակով ոնց թողեմ գնամ։ Բայց տղա ջան, ինչի չգնաս։ Արդեն ամեն ինչ պարզվել է, մենք էլ ստեղ ենք, կապի մեջ կլինենք քեզ հետ 10 օր էլի կգնաս ու շուտ հետ կգաս։ Չգիտեմ։ Մինչև Մարայի հետ չխոսամ, ոչ մի բան բաց չի։ Ալո։ Նարե։ Լեան, բարև։ Բարև Նարե, ուր ես կորել։ Մի անգամ զանգեցի դու չպատասխանեցիր։ Հիվանդանոցում եմ, Լեան։ Ինչ ա եղել, Նարե։ Հոգու հղիության հետ կապված չի։ Չէ, Լեան, հանգիստ եղի, հիմա ամեն ինչ նորմալ է։ Ինան էր վատացել։ Մաման բերել էր հիվանդանոց։ Հասանք հիվանդանոց, ես էլ երևի լարվածությունից վատացա։ Դրա համար հարսանիքից հետո էլ չեկանք, չզանգեցի, որ այդ խառը վիճակին հիմա էլի մասին չմտածեք։ Նարե, գոնե ինձ ասեիր։ Լեան, հիմա ամեն ինչ նորմալ է։ Ինձ էլ Ինային էլ դուրս են գրում։ Դու ավելի լավ ասա Մարայի հետ կապված ինչ նորություն կա։ Մարան ամեն ինչ իմացել է։ Արդեն մեր տանն է։ Ախր ինչի սենց պիտի լիներ։ Ոնց է իմում Մարան։ Չգիտեմ, պարկած է։ Ձևացնում է, թե իբր քնած է, բայց բարձն ամբողջությամբ արցունք հոտված է։ Ոնց կարող էր խաբել։ Չէ, Նարե, լսի Դավիթն էր եկել։ Ասում է իբր այդ երեխան իր մահացած եղբոր աղջիկն է, իսկ այդ կինը եղբոր կնոջ քույրն է, ուղղակի այդ երեխային իրենք միասին են մեծացրել։ Չհասկացա, իսկ ինչի՞ է միջև հիմա թաքցրել։ Մենք էլ ենք այդ ասում, Նարե։ Մի խոսքով երկար խառը պատմություն է, կգամ մոտդ կխոսենք։ Լավ, մի բան էլ ես ասեմ։ Մարկը իմացել է երեխայի մասին։ Լուրջ, շուտ ասեիր։ Հետո ոնց ընդունեց։ Ինչ իմացել է, թողել հիվանդանոցից գնացել է։ Լավ, Լեան, բժշկուհին եկավ, ես քեզ հետ կզանգեմ։ Պապայից էլ բան չասես։ Իրենց միայն հիմա իմ խնդիրներն էին պակասում։ Լավ, Նարե, կզանգեմ։ Մարկ, ասեցիր գալիս ես օֆիս, տենց էլ չեկար։ Կգամ։ Երբ։ Ինչ-որ գործ կա։ Չէ, ուղղակի ուզում էի խոսեինք։ Արամ որ գամ մի անգամ իսկ մոտ կմտնեմ։ Լավ, սպասում եմ։ Կարեն, այս վիճակում ոնց ես գնում ախր։ Լան, Մարայի հետ խոսացել եմ, մնամ ստեղ ինչ անեմ։ Ավելի լավ կգնամ Ռուսաստան ու տեղում կպարզեմ, թե այդ կինը Դավիթի հետ իրականում ինչ կապ ունի։ Ինչի հեռախոսով չես կարող հետաքրքրվել։ Որ հեռախոսով հետաքրքրվող լինենք, հիմա արդեն վաղուց կիմանայինք ինչ ինչաց։ Կարեն տղա, իսկ ես արդեն զգուշացրել եմ։ Քեզ խելոք կպահես։ Ու այդ քո Նատաշաներին չգնաս տեսնելու։ Լավ էլի Լան,
Սա իսկականից տենց ես անելու նշանը։ Մի ներդու։ Սոսը պետք է գար, բայց ինչ-որ անսպասելի գործեր են առաջացել, չի կարողացել գալ։ Բայց ոչինչ Ինա ջան, ես տաքսիով եմ։ Նարի ինչի կանգնեցի։ Մարկ։ Արիեր։ Բարև Մարկ։ Ոնց եք։ Լավ։ Դե եկեք մեքենան նստենք, թե ուզում եք բերեմ մեքենան։ Պետք չի, մեքենան հեռու չի, մենք գնանք։ Մարկ ջան, ես տաքսիով եմ, դու ճանապարհի ես տաքսի։ Որն է սա։ Հա։ Լավ, դե այդ նստեք մեքենան, ես տաքսին ճանապարհ։ Վերջին անգամ Մոսկվայում ես հասկերել, ինչի ես կապրիզանում։ Ասացի սոված չեմ։ Հոգնեցի էլի ինձ արա, չես ուզում մի կեր։ Դավիթ, բայց ինչի համար։ Ես ինչ ես արել։ Ես եմ արել։ Ուր է երեխան։ Դավիթ, սպասի։ Դավիթ, սպասի։ Ո՞վ է քեզ սենց իրավունք տվել։ Ոնց ես կարողացել երեխուն բերես տեղ ու սենց խեղճ կատակություն սարքես։ Դավիթ, դու իրավունք չունես իմ հետ սենց վարվելու։ Ես ամբողջ կյանքս Սյուզիին եմ նվիրել։ Բայց այդ ինչ կապ ունի մեր հետ։ Մենք երկուսս էլ մեր պարտն ենք կատարել։ Դե ուրեմն շարունակիր քո սրբազան պարտքը մինչև վերջ կատարել։ Մենք Սյուզիի ընտանիքն ենք, հասկանում ես, ես նրա վայրն եմ, իսկ դու հայրը, մի մոռացի դրա մասին։ Ես Սյուզիի համար շատ բան եմ արել։ Ու էլի կանեմ։ Բայց դա չի նշանակում, որ ես ու դու պետք է ամուսնանանք։ Մոռացի այդ մասին։ Բայց ինչի, Դավիթ, ինչի։ Ես սիրում եմ քեզ, հասկանում ես։
Սիրում եմ քեզ։ Ոչ ոք չի կարող քեզ այդպես սիրել, ոնց որ ես։ Ես քեզ չեմ սիրում։ Քո պատճառով ես այսքան ժամանակ չեմ կարողացել անձնական կյանքս դասավորել։ Բայց գտել եմ վերջապես այն մարդուն, ում հետ ես ինձ երջանիկ եմ զգում։ Դավիթ, դու հասկանում ես, որ ես եմ այն կինը, որը կարող է քեզ երջանկացնել։ Դասի հերիք եղավ, հա։ Ներվերս էլ չի հերիքում։ Իմացի, ինչ ուզում ես, Սարաբեկա, ոչ մի բան չես կարողանալու փոխես։ Սյուզ։ Արի մոտս բալես։ Ես պապա ինչ ես կարոտել։ Դու մեզ թողել ես։ Ինչեր ես խոսում, արև ես։ Ես գիտեմ, դու որոշել ես նոր ընտանիք կազմես, մենք էլ քեզ պետք չենք։ Տենց բան չկա, արև ես։ Սյուզ, ես քեզ շատ եմ սիրում։ Գիտես քեզ ինչքան էի կարոտել։ Արի մեր պատճառ։ Չէ, չեմ ուզում ինձ պատճառ, դու մեզ թողել ես։ Ես ինչ ես արել։ Մեզ երեխաները հասկանում, որ դու մեզ հետ շատ վատ ես վարվել։ Սոֆա, անենց մի արա, որ երեխուն ընդհանրապես էլ չտեսնես։ Ինչ, սպառնում ես։ Իմացի, որ մի օր էլ Սյուզին առանց ինձ չի մնա։ Դավիթ, հասկացի, ես պատրաստ եմ քեզ ներելու, մենակ թե դու վերադարձիր մեզ մոտ, լավ։ Մենք մի ընտանիք ենք։ Լսի, դու գժվել ես։ Դու չես հասկանում, որ ես արդեն ամուսնացած եմ։ Եթե անգամ ամուսնացած էլ չլինեի, ես ու դու իրար հետ երբեք չենք լինի։ Երեխու կյանքը մի թունավորի։ Այս ամենը ոչ քո մահացած քրոջ, ոչ իմ ախպոր դուրը չէր գա։ Գոնե հարգի իրանց հիշատակը։ Սյուզ։ Սյուզ։ Սյուզ, դուրը բաց, բալես։ Սյուզ, բացի խոսանք, լավ արև ես։ Չեմ ուզում խոսենք։ Երեխու խաթրն է, որ հիմա դու արասներիդ համար պատասխան չես ստանում։ Բայց չի նշանակում, որ դու սենց կարող ես շարունակես։ Դավիթ, ուր ես գնում։ Երեխեն թող հանգստանա, ես հետո իր հետ կխոսամ։ Դավիթ, չես մնալու այստեղ։ Բայց ես քո տունն է։ Դու այստեղ մնում։ Երեխու մոտ ավելորդ բաներ չխոսես։ Թե չէ ոչ մի բան հաշվի չեմ առնում։ Վախենում եմ, Մարը։ Ես չէի ուզում, որ Կարենը գնար Ռուսաստան։ Ինչից ես վախենում։ Անընդհատ անհանգիստ եմ, անընդհատ թվում է, թե մի կին պիտի երեխայի ձեռքը բռնած իմ դեպքի նման, չէ։ Մամա, ոնց որ տեղը չես գտնում, հա։ Ճիշտն ասած վախենում եմ։ Վախենում եմ գնամ տեսնեմ, թե ոնց են։ Եթե դրանք այս անգամ էլ չհաշտվեցին, ես կգժվեմ։ Մար, Սպասին արե։ Դա գիտեմ SMS-ը ուղարկել։ Ինչ կապ ուներ Արսենի հետ։ Նարե, այդ գաղտնի պահելը բան չէր։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։